Երվանդը գիտակցված գործողություն է կատարել, զորքը փրկել է եւ արդեն հաջորդ տարի հիշատակվում է հայոց թագավորությունը, Մեծ Հայքի թագավորությունը իբրև առանձին անկախ պետություն։ Այսինքն Երվանդը վերականգնել է Հայաստանի անկախությունը։ Բաբելոնը գրավելուց հետո Ալեքսանդր Մակեդոնացին տարբեր ուղղություններով ուղարկում է իր որոշ զորավարների եւ նշում է նրանց թվում մի հետաքրքիր ուղղություն։ Ուրեմն Հայաստանի Բարձր Հայքի Սպեր գավառի հանքերը, հատկապես այն գավառը հայտնի էր ոսկու հանքավայրերով, այն գրավելու համար ուղարկվում է Մենոն զորավարը։ Ստրաբոնը շատ կարճ նկարագրում է ինչ եղավ Մենոն զորավարի հետ։ Ասում է հայերը նրան հրապարակային խեղդամահ արեցին, այսինքն պարտության են մատնել նրա ստորաբաժանումներին եւ ցույց են տվել կոնկրետ գործողությամբ, որ այլևս Հայաստանը չի հանդուրժի իր անկախության նկատմամբ որևէ ոտնձգություն։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։